Եվ այսպես ուշադրություն սիրելի այժմակիցներ, հենց հիմա սենսացիոն բան է տեղի ունեցել ԱՄՆ-ից։ ԱՄՆ-ի նոր ընտիր նախագահ Ջո Բայդենը արդեն իսկ ստորագրել է բանաձև, որով պետք է Ղարաբաղի հարցի կարգավորման քննություն սկսվի եւ բացահայտվի նոեմբերի 9-ի կատարվածը, եւ նրանք իսկապես հասկանում են, թե ինչպես Հայաստանին պարտադրվեց այդ բանաձևը, եւ ամեն ինչ ԱՄՆ-ն պատրաստ է բացահայտել եւ պատժել Ադրբեջանի սանկցիաներ կիրառելով Ադրբեջանի նկատմամբ, ինչպես այսօր սանկցիաները կիրառում ԱՄՆ-ն Թուրքիայի նկատմամբ։ Ջո Բայդենը հայտարարել է, որ Ղարաբաղի ժողովուրդը պետք է ունենա իր անկախությունը, Ղարաբաղը պետք է ունենա իր ինքնությունը եւ իր ինքնիշխանությունը, իսկ հայոց ցեղասպանության մասին նա ասել է, որ պետք է հայոց ցեղասպանությունը ճանաչվի եւ դատապարտվի, ոչրագործները պետք է պատասխան տան իրենց ոչիշների համար։ ԱՄՆ-ն նոր ընտիր նախագահի այս ընդունած բանաձևը դեռ մի քանի օր է, բայց արդեն իսկ Թուրքիայում եւ Ադրբեջանում մեծ վայնասուն է դրել, եւ թուրքերը ու ադրբեջանցիները սարսափած են, ինչ է անելու Ջո Բայդենը, ինչ են հետաքննելու, ինչ են պարզելու, ինչ է բացահայտվելու։ Բացահայտվելու է այն, թե ինչպես Հայաստանի Հանրապետությանը առաջադրվեց մի պարտադրված պայմանագիր, որը Հայաստանի ղեկավարը ստիպված էր ստորագրել եւ որով Ղարաբաղը Ադրբեջանի կողմից ենթարկվում էր կապիտուլացիայի, եւ որին աջակցում էր նաեւ Թուրքիան։ ԱՄՆ-ն պետք է լիարժեք գնահատական տա, թե ինչպես էր Թուրքիան Սիրիայից վարձկան ահաբեկիչներ ուղարկում Ադրբեջան, եւ այս պատերազմը կարծես թե չի ավարտվել, եւ այս պատերազմի նոր հուն է տալու հենց ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ն է ցանկանում ներկա պահին բացահայտել իրականությունը եւ ողջ ճշմարտությունը, ինչպես հասկացանք Ֆրանսիայի ղեկավարությունը յետ է կանգնել իր մտքից, որ Թուրքիան ոչրագործ պետություն է եւ Թուրքիան է ահաբեկիչներ բերում Ղարաբաղում կռվելու համար։ Բա Ֆրանսիան ասում էր հիմա ինչու գործողություններ չի իրականացնում այդ նույն Թուրքիային պատժելու համար։ Ֆրանսիայում տեղի ունեցավ թուրքերի կողմից գործողություններ, երբ գորշ գայլերը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի դեմ դուրս եկան այս վերջերս, եւ դրանից հետո Էմանուել Մակրոնը ինչ որ առիթով շնորհավորեց Էրդողանին եւ փորձեց լավացնել իր եւ Էրդողանի հարաբերությունները եւ հայերից այն կողմ գնալ, այլևս չպաշտպանել հայերին։ Հայերին ասելով իրականությունը, Ռուսաստանը եւս ասել է, որ Թուրքիան ահաբեկիչներ է բերում եւ իրենք ունեն բոլոր կոորդինատները, բայց ուր է Ռուսաստանի եւ Ֆրանսիայի կողմից ասված խոսքերի շարունակությունը։ Եթե բացահայտում եք հանցագործություն, ապա ինչու՞ չեք այդ հանցագործներին պատժում։ Ընդհակառակը նրանք այդ հանցագործների հետ ավելի են լավացնում իրենց հարաբերությունները, որովհետեւ տեսնում են կա հզոր Թուրքիա, որի դեմը չեն կարողանում առնել։ Թուրքիան այսօր կարող են մի շարք երկրներ ծնկի բերել, բայց այդ երկրները դեռևս չեն գնում այդ քայլին։ Այդ երկրների մեջ է մտնում նաև Արաբական Միացյալ Էմիրությունները, Իրանը, ԱՄՆ-ն է այսօր գործողություններ անում Թուրքիային պատժելու համար, նոր պատժամիջոցներ, սանկցիաներ է կիրառում Թուրքիայի դեմ, բայց դրանք փոքրիկ բաներ են Թուրքիայի արած մեծ հանցագործությունների դեմ։ Բայց այն, որ այսքան հրատապ դրվեց Ղարաբաղի հարցը ԱՄՆ-ում, սա իսկապես զարմանալի է։ Ղարաբաղի հարցը ունի երկու կողմանի քննարկում։ Մյուս կողմում ԱՄՆ-ն է, մյուս կողմում Ռուսաստանի Դաշնությունն է, եւ ԱՄՆ-ն դեմ է դուրս գալու Ռուսաստանի Դաշնության առաջ քաշած լուսմանը, որովհետեւ ԱՄՆ-ը Ռուսաստան չի կարող նույն կարծիք լինել այդտեղ։ Հետևաբար ԱՄՆ-ն տանելու է մի այնպիսի հետաքննություն, որով բացահայտելու է, արդյոք Ռուսաստանի Դաշնությունը ներքաշված է այս գործողության մեջ, որը ընդդեմ Հայաստանի էր, որը, այսպես ասած, ճնշում էր Հայաստանի նկատմամբ։ Ճնշմանը արդյոք Ռուսաստանի Դաշնությունը աջակցել է եւ իր դերը այդտեղ ունեցել է, թե ոչ, ԱՄՆ-ը սա է բացահայտելու, եւ այս բացահայտման համար հենց այսպիսի հրատապ գործողությունները սկսեց Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները, հիմա դողով սպասում են հաջորդ քայլին, որը կիրականացնի ԱՄՆ նոր ընտիր նախագահ Ջո Բայդենը։ Ջո Բայդենից սպասելիքներ հնարավոր է լինել, որովհետեւ թե Օբաման, թե Թրամփը որևէ բան չկարողացան անել, բայց Ջո Բայդենը խոսեց ու դեռ նախագահության լիազորություններն էլ չի ստացել, բայց անցել է գործի միանգամից արդեն Ղարաբաղի հարցով, որովհետև Ղարաբաղի հարցով կա հակասություն Ռուսաստանի Դաշնության հետ, որովհետև Ղարաբաղի հարցով ԱՄՆ-ն կարող է հարվածել Ռուսաստանին։ Ղարաբաղը դարձրել են կռվախնձոր, եւ գոնե ԱՄՆ-ն կարողանա այստեղ Հայաստանի շահերը պաշտպանել, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը չարեց դա։ Իհարկե ռուսները խաղաղապահ զորքեր ուղարկեցին Ղարաբաղ, բայց դրանով ռուսները հրեշտակներ չ
չդարձան։ Ռուսները հնարավոր է փրկեցին կյանքեր, հնարավոր է օգնեցին գերիների հարցով, բայց իրենց սարկած բորշներ, իրենք էլ պետք է օգտվեին դրանից։ Եթե այստեղ միակ դուժող կա, դա հայ ժողովուրդն է։ Այս գլոբալ պատերազմի մեջ դուժեց փոքրիկ Հայաստանը։ Մեծ երկրները պատերազմում են փոքր երկրների մեջ տեղի ունեցած կոնֆլիկտների միջոցով, խառնվելով այդ պատերազմներին և ջարդվում են փոքրիկ ազգերը մեծ ազգերի բախումներից։ Սա է համաշխարհային քաղաքական դաշտը և իրավիճակը ներկայումս, բայց այն, որ Ջո Բայդենի այս որոշումից հետո Թուրքիան և Ադրբեջանը մեծ ապտակներ են ստանալու, դա միանշանակ հաստատված փաստ է արդեն։ 2021 թվականը դառը տարի է լինելու հատկապես Ալիևի համար։ Եվ այսպես ուշադրություն, 2021 թվականին տեղի է ունենալու Ռուսաստանի Դաշնության նախագահական ընտրություններ, նաև տեղի է ունենալու խորհրդարանական ընտրություններ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն 21 թվականին որոշվելու է Հայաստանի նոր ղեկավարի և Ռուսաստանի նոր ղեկավարի անունը։ Ըստ մոնիտորինգի արդյունքների, Ռուսաստանի Դաշնության ժողովրդի 60%-ը վստահում է Վլադիմիր Պուտինին, 40%-ը կամ ոչ, կամ էլ ձեռնպա է մնում այդ հարցին պատասխանելուց։ Իսկ ինչ կարծիքի եք Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանին, ով ձայն կտա, հայ ժողովուրդը ձայն կտա Նիկոլ Փաշինյանին, եթե 2021 թվականին լինեն ընտրություններ։ Բնականաբար նախկինները գնալու են վերջնականապես գրողի ծոցը իրենց ԲՀԿ-ով։ ԲՀԿ-ին պետք է խորհրդարանից վռնդել վերջնականապես մեկ ձայն, չպետք է տալ ԲՀԿ-ին։ Նիկոլ Փաշինյանին էլ ձայն մի տվեք, եթե այդպես եք ցանկանում, սիրելի հայ ժենակիցներ, բայց կոնկրետ ԲՀԿ-ին ոչ մի ձայն։ Ավելի լավ է չգնալ ընտրության, քան գնալ ընտրել ԲՀԿ-ին։ Ըստ էության, Նիկոլ Փաշինյանը կրկին ընտրվելու լրիվ հնարավորություն ունի, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին այսօր աջակցում է Նիկոլ Փաշինյանին։ Այն մարդիկ, ովքեր ասում են պատերազմը վերջացավ, հայերը պարտվեցին, հետո հայերը չեն պարտվել, պատերազմը չի վերջացել, պատերազմը ժամանակավորապես դադարեցվել է և Նիկոլ Փաշինյանը վերցրել է հնարավոր ժամանակ բանակը հզորացնելու, տնտեսություն զորացնելու համար, որ այդ պատերազմը էլի պարտադրված մենք շարունակելու ենք։ Եթե շարունակենք, հնարավոր է միասնականությամբ հաղթենք։ Հաղթանակը հնարավոր է, հիմա հնարավոր չէ, բայց հետո հնարավոր կարող է լինել։ Նիկոլ Փաշինյանը պետք է ժողովրդին խոսք տա, եթե վերընտրվի օրինակ 21 թվականին, դատավորների հերը անիծելու է թե չէ։ Խոսքը այն դատավորների մասին է, որոնք կատարում են անօրինական որոշումներ և ինչ որ բռնել բաց թողելու գործընթացը նրանց մոտ սկսվել։ Այս դատավորներին ինչ ենք անել։